Դեկտեմբերի 8-ին Հայաստանի պետական տնտեսագիտական համալսարանում տեղի ունեցավ առաջնորդման մեթոդաբանությունը ըստ Գարեգին Նժդեհի գրքի շնորհանդեսը։ Գիրքը տպագրվել է Հայաստանի երիտասարդական հիմնադրամի և Հայաստանի պետական տնտեսագիտական համալսարանի ուսանողական խորհրդի նախաձեռնությամբ և աջակցությամբ։ Ազգային ժողովի գիտության, կրթության, մշակույթի, երիտասարդության և սպորտի հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Արտակ Դավթյանը շնորհավորեց բուհի ուսանողներին և պրոֆեսորադասախոսական կազմին գրքի տպագրման արդիվ։ Նա ընդգծեց, որ գիրքն ընթերցելիս յուրաքանչյուր ոք շատ բան կունենա մտորելու, շատ հարցեր կունենա, ինքն իրեն տալու։ Արտակ Դավթյանը ներկաներին ցանկացավ, որ ընթերցելով գիրքը կարողանան վերգտնել իրական արժեքները և փորձեն կյանքում ապրել ու առաջնորդվել այդ արժեքներով։ Որոնք են մեր արմատները, ինչ առաքելություն ունի հայը։ Սրանք հարցեր են, որոնք գիտական ամենաբարձր մակարդակի վրա հանդիպում ենք Գարեգին Նժդեհի թողած բավականին հարուստ ժառանգությունում։ Ես կարծում եմ, որ գիրքը ոչ միայն հասցեագրված է փիլիսոփաներին կամ այն դասակարգման անձանց, ինչը նշվեց և հեղինակն էլ նշել է իր առաջաբանում, այլ բոլոր այն մարդկանց, ում համար երկրորդական չեմ, քիչ առաջ իմ կողմից նշված և բարձրացրած հարցերը։ Առաջնորդման մեթոդաբանությունը ըստ Գարեգին Նժդեհի գրքի հեղինակը պետական տնտեսագիտական համալսանի կառավարման ամբիոնի դոցենտ, փիլիսոփայության դոկտոր Վալերի Միրզոյանն է։ Ժողովածույմ շարադրվում և մեկնաբանվում է քաղաքական, ռազմական, պետական գործիչ Գարեգին Նժդեհի հայեցակարգն առաջնորդման էության, առաջնորդի բնութագրի, իրավունքների և պարտականությունների, առաջնորդման մեթոդների մասին։ Տնտեսագիտական համալսանի ուսանողական խորհրդի նախագահ Սևակ Խաչատրյանը շնորհակալություն հայտնեց բոլոր նրանց, ում ջանքերով լույս ընծայվեց այս ձեռնարկը։ Ուղարկում եմ շնորհակալություն հայտնել ուսանողության անունից Հայաստանի երիտասարդական հիմնադրամի և հեղինակի պարոն Միրզոյանի սույն գրքի ժողովածուի կայացման համար։ Դեռևս 2006 թվականի տնտեսագիտական համալսարանի ուսանողական խորհուրդը նախաձեռնեց և իրականացրեց մեր բուհի դասախոսների միջոցով հեղինակները դրանք են Նժդեհյանի մասնաբանություն գրքի տպագրման աշխատանքները, որը նվիրված է Նժդեհի 120-ամյակին և իհարկե այս տարի, քանի որ պետական օրենքը նշվեց մեծ շուկով Նժդեհի 125-ամյակը, մենք չենք կարող մասնակցել այս միջոցառումներից։ Եվ կարծում եմ, այս գիրքը կարդալով դիտրետ ավելի մեծ հատկապես ուսանողները պատկերացում կազմեն Նժդեհի մասին, նրա ուսմունքի մասին։ Հայաստանի երիտասարդական հիմնադրամի հոգաբարձուների խորհրդի համակարգով ազգային ժողովի պատգամավոր Կարեն Ավաքյանը համոզմունք հայտնեց, որ առաջնորդման մեթոդաբանությունը ըստ Գարեգին Նժդեհի գիրքը լավ ուղեցույց է բոլոր նրանց համար, ովքեր առաջնորդում են մարդկանց, լինեն նրանք ուսանողական ինքնակառավարման մարմիններում ընդգրկված երիտասարդներ, թե կառավարման օղակներում ներգրավված անձինք։ Հիմնադրամի և ուսանողական խորհրդարանի ջանքերով ստեղծվել է այս գրքույկը, որը իրականում ոչ միայն ուսանողների համար է, այլ այն բոլոր մարդկանց, ովքեր այսօր ի պաշտոն զբաղեցնում են մարդկանց առաջնորդելու այդ պաշտոնը տեղ, այսինքն ինքը շատ լավ ուղեցույց է, շատ լավ գիրք է այն բոլոր մարդկանց համար, ովքեր այսօր առաջնորդում են մարդկանց, դա կլինի ուսանող, ուսանողական տարիներից սկսած, ուսանողական ինքնակառավարման մարմիններում, թե այլ պաշտոններում, ամեն դեպքում գրքում հաստատ կգտնեն իրենց հետաքրքրող էջեր, որը անպայման ուսուցողական է, և մենք այս գրքույկի միջոցով իրականում կարողանում ենք թե արժևորենք մեր մեծերին, մեր հերոսներին և ժամանակակից ու արդիական դարձնենք այն բոլոր ուսմունքները, որոնք ժամանակին եղել են և ժամանակին տեղ են գտել մեր հասարակության։ Գրքի հեղինակ Վալերի Միրզոյանը նշեց, որ Նժդեհի տեսական ժառանգությունը մտքի ու հույզի գերագույն մի խտացում է։ Դրա մի շուղն անգամ ունակ է արթնացնելու հայ մարդուն, տոգորելու ազգային ու անձնային հպարտությամբ, դարձնելու անպարտելի։ Առաքյալի սիրտ, կարծում եք, իմաստասերի գլուխ, ադաման ճակատ, ահա կատարյալ առաջնորդը։ Ըստ էության չի ասում, սիրտ նվիրում,
Գլուխ, միտք, ինտելեկտ եւ ճակատ, համառություն, կանք։ Այս երեք բաղադրիչները, որ լավագույնս հենց ինքն աշխատի իր ամբողջ կյանքի ընթացքում դրսևորել է։ Ուսանողներից բացի առաջնորդման մեթոդաբանությունը ըստ Գարեգի Նժդեհի գիրքը հաստիագրված է նաև փիլիսոփաներին, կառավարման տեսաբաններին, քաղաքական գործիչներին, պաշտոնյաներին, ձեռներեցներին, բոլոր այն անձանց, ովքեր գործ ունեն մարդկանց կառավարման խնդիրների հետ։ Այն կարող է գործածվել նաև նժդեհագիտության հետագա հետազոտություններում եւ որպես մեթոդական ձեռներ գուհական մի շարք դասընթացներում։ Նշենք, որ գիրքը լույս է ընծայվել 500 տպականակով եւ նվիրված է Գարեգի Նժդեհի 125 ամյակին։ Հայաստանի երիտասարդական հիմնադրամի հասարակայնության հետ կապերի ծառայություն։